Ողջույն 24-ի եթերում հետագից Նևես Նարագալասյան, այս պայն ես հյուրում կարել եմ պատմաբան Կարպիս Փաշոյանին, Կարպիս ողջույն։ Բարև ձեզ։ Եվ շատ շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Փաստացիորեն 3 արդեն հայտարարվեց երեկուշ երեկոյան, Կայա Կալասը հայտարարեց, որ Հայաստան է ժամանում հիբրիդային արձակատման արագ խումբը։ Այսօր առավոտյան թե 24-ի եւ թե մեր մի քանի այլ լրատվամիջոցների YouTube-յան ալիքներ պես շատ պատահականությամբ սկսեցին ստանալ YouTube-ից notification-ներ այն մասին, որ արաբական, եգիպտական ինչ-որ ռադիո հեռուստաընկերություն հայտնում է մեր ունեցած խախտումների մասին։ Ես ուզում եմ հասկանալ, ըստ քեզ մարդու, որը որ այսպես քաղաքացիական հասարակության ժամանակի առաջամարտիկներից էր, հա, ի՞նչ է կատարվում արևմտյան կամ արևմուտք չասեմ, եվրոպական միության չինովնիկական հատվածի աջակցությամբ այս հիբրիդային այսպես կոչված խումբը ինչ է անելու, փորձելու է լրացնել ազատ խոսքը մի բան, որի համար իրենք ստեղծված են որպես այդպեսին։ Ինչպես Տիկին Կալասը, այնպես էլ ԵՄ այլ ներկայացուցիչներ բազմիցս խոսում են մի շատ կարևոր մարտահրավերի մասին, որ իրենց կարող են հաղթել իրենց իսկ արժեքներով եւ գործիքակազմերով։ Այսինքն իրենք վտանգ են զգում, որ իրենք ժողովրդավարությամբ կարող են կռվել, պարտվել տարբեր տեղերում։ Դրա պետք է ոչ ժողովրդավար մեթոդներ Եվ դրա համար պետք է նաեւ երբեմն անցնել կարմիր գիծը եւ դիմել հակաժողովրդավարական քայլերի եւ փորձել դիմագրավել իդեոլոգիական հակառակորդներին, որոնք իրենք դուրս են դիտարկում իրենց սահմաններից։ Դրա համար հնարել են այդ հրեշը, հիբրիդային պատերազմը, Ռուսաստանին շնորհել են բացարձակ չարի կարգավիճակ, դեմոնիզացրել են, որի դեմ ցանկացած գործողություն լեգիտիմ է, նույնիսկ հակաօրինական, նույնիսկ հակաժողովրդավարական։ Բայց լինում է այդպես, այդ ռուսերեն լավ է հնչում զլովաբլագը, այսինքն չարիք հանուն բարիքի այդպիսի բան լինում է։ Իրենք միշտ էլ այդպես են ապրել, օրինակ իմ, ձեր եւ այլ էլի շատ հարգարժան մարդկանց էլ այդ պիտակն են տվել ռուսամետի, ես միշտ ասում եմ, ես ռուսամետ չեմ, ես ուղղակի ձեզնից եմ զզվում։ Դուք ուղղակի զզվելի եք։ Աշխարհի ամենաագրեսիվ իսլամիստներից հետո ամենաագրեսիվ դասակարգն են այդ պսևդո նեոլիբերալ այդ զանգվածները, չգիտեմ, հետո Ռուսաստան Կրեմլ բառերը բանը հիստերիկան լիբերալ ֆաշիստական ցանցի պես մի բան է տեղի։ Դասական լիբերալ ֆաշիզմ։ Այսինքն մենք կարող ենք գրեթե վստահ լինել, որ կամ վստահ լինել առավելապես, որ Եվրամիության չինովնիկական հատվածը իր ձեռքից եկող ամեն ինչ անելու է Նիկոլ Փաշինյանը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը պահպանի իշխանությունը։ Դե իհարկե իրենց ձեռնտու իշխանությունն է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որը կյանքի է կոչել իրենց ձեռնտու քաղաքական կուրսը եւ շարունակելու է կյանքի կոչել։ Այո, խոսքը Ղարաբաղի հայաթափման մասին է եւ Ղարաբաղից հրաժարվելու մասին է։ Բայց բացատրիր էլի, ես կամ քննարկենք, փորձենք հասկանանք, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը, որով արժանանում է այս աշխարհակաղակական բևեռի բացարձակ աջակցությանը։ Այսինքն Արցախի հայաթափումը ինչով է Եվրամիության համար եղել կարևորագույն խնդիր։ Ինչ է դրանով լուծվում։ Եվրամիությունը, Ֆրանսիան, արցախցիների թշնամին չեն, իրանք լուրջ ներդրում ունեն բանակցային գործընթացում։ Ֆրանսիան իմաստնավոր է։ Եվ տեղ-տեղ նաև պրոհայկական դիրքավորում են ունեցել։ Եակամինսկի ֆորմատով։ Այսինքն ես չեմ ուզում նրանց որպես թշնամական բևեռ դիտարկել եւ բոլոր հայերը թող հասկանան, որ ինչ եղել է մեր գլխին, մենք ենք բերել։ Ուղղակի իրենք ունեցել են իրենց աշխարհակաղակական շահը եւ համապատասխան հայացքը իրենց ձեռնտու լուծումներ ստանալու համար եւ արդեն 44 օրյա պատերազմից հետո իրենց ձեռնտու էր, որ Հայաստանը հրաժարվի Արցախից, հարաբերություններ կարգավորի Ադրբեջանի հետ, որ Ռուսաստանը մի թեթև նույնիսկ մի միլիմետր նահանջի տարածաշրջանից, որ Իրանի բլոկադան էլ ավելի խորանա։
իրենց դա էր պետք եւ իրենք դա կյանքի են կոչում, որովհետեւ Տեր-Պետրոսյանը ժամանակին ասել է մենք արեմուտքին հետաքրքիր ենք միայն Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծելու տեսանկյունից եւ հիմա մենք Ռուսաստանի համար խնդիրներ իսկապես ստեղծում ենք եւ Ռուսաստանի նույնիսկ 1 միլիմետր նահանջը իրենց համար դա կարևոր Կապից այլ լոզունգներից իջնենք բան գետին, հա, իրականություն։ Ինչ արել հակառուսական Նիկոլ Փաշինյանը։ Ես թվարկեմ։ Հայաստանը շարունակում մնալ անկախ պետությունների համագործակցության կազմակերպության անդամ, որը ռուսական արդեն ձևական կառույց է։ Կարևոր չի, հա, բայց մնում է։ Հապկից, չգիտեմ ոնց են ասում, սառեցրել է անդամակցությունը, բայց այդպես էլ դուրս չի եկել։ Եվրասիական տնտեսական միության ակտիվ անդամ է։ Հայաստանի տնտեսությունը 80-90%-ով կախված է ռուսական շուկաներից։ Ռուսական ռազմաբազան գտնվում է Հայաստանում։ Չգիտեմ, այսինքն ինչ որ Փաշինյանը կամ Փաշինյանը անձամբ պետքան էլ չէ, ինչքան յուր սատելիտները հակառուսական հայտարարում են, դրանք այսպես լոզունգային արևմուտքի ականջին հաճելի թվալու լոզունգներ են, բայց գետնի վրա ռուսական ազդեցությունը շատ քիչ է նվազել Հայաստանում։ Տնտեսական, ռազմական եւ քաղաքական։ Հայ-ռուսական հարաբերություններում այդ միֆ կա, երբ որ շատ ենք գերագնահատում տնտեսական գործոնը։ Այսինքն եթե մտածում ենք, որ Հայաստանում կա ռուսական ներդրում, ռուսական կազմակերպությունները այստեղ շատ են, նշանակում է, որ Երևանի իշխանությունը Մոսկվայի հլու կամակատարն է, այդպես չի, եւ այդ հայտնի 2000-ականներից եկող այդ միֆերը կան, գույք պարքի դիմաց, վայ Ռուսաստանը խլեց մեր կամակատարի մասին չեմ խոսում, ես ասում եմ, որ հակառուսական քաղաքականությունը այնպեսին չի, ինչպես օրինակ Մոլդովայում կամ Ուկրաինայում էր կամ Սահակաշվիլու ժամանակ Վրաստանում։ Բիզնեսը պետք չի շփոթել քաղաքականության հետ։ Քաղաքական լծակները կարող են կոռոզիայի ենթարկվել, բայց բիզնեսը էլ ավելի մեծանա, Ռուսաստանը շատ պրագմատիկ երկիր է եւ նրանք աշխատում են բիզնեսին առանձնապես չկպնել, ուզում եմ հիշեցնել, որ պատմության մեջ եղել է 11 կամ ավելի ռուս-թուրքական պատերազմ, բայց երբեք առևտուրը չի դադարել։ Այդ իրենց համար շատ կարևոր է, նաև այլընտրանքային ճանապարհը պատժամիջոցներից ելնելով, բայց չենք կարող նաև չխոստովանել, որ տարածաշրջանում Ռուսաստանի ներկայացվածությունը թուլացել է եւ պետք չի իրադարձությունների վերաբերվել այնպես, որ ամեն ինչ եղել է ու արդեն ավարտվել է։ Պրոցեսը շարունակվում է։ Մենք չգիտենք հայ-իրանական սահմանը ինչ ճակատագիր կունենա։ Իհարկե չգիտենք, հաշվի առնելով մենք այս բանը խոսում ենք, Ցախալը արդեն հայտարարել է, որ Ալի Լարիջանին է սպանվել։ Մենք չգիտենք, ահա։ Այսինքն նշանակում է Իրանում քաղաքական ղեկավարության գլխատման process-ը կամաց-կամաց մտնում է ավարտին, ինչը անկանխատեսելի հետևանքների կարող է բերել հայ-իրանական սահմանի տրամադրության։ Ռազմաբազան էսը կա, բա կարող է եւ չլինել կամ այդ ռազմաբազան ինչ ռուսական ներկայացվածություն է այստեղ ապահովում։ Էլի չափազանցված է, չէ՞, մեզ պրոարեմեցյան այդ պրոպագանդիստները այդ ռազմաբազան ինչ որ, չգիտեմ, բերդ են ներկայացնում, Գրոզնին, որը կառուցվել է տեղի բնակչությանը հալածելու համար։ Լավ, ռուսները թող իրենք իրենց խնդիրները լուծեն, մենք վայնումների վերադառնանք։ Այսինքն հակառուսականության դիտանկյունից այդ ճանապարհը շատ կարևոր է։ Այսինքն Հայաստանում քաղաքական ճնշումներ իրականացնելու արևմտյան օքե տրվում է Փաշինյանի հակառուսականության միայն շնորհիվ։ Ուղղակի մեր պրոարեմեցյան այդ ակտիվիստները շատ ողբեգական են, իրանց ուղեղի մեջ ծրագիրը նստածում են ոնց հակառուսական, այդ լրիվ այդ նարատիվները, այդ նույն ձևակերպումները, նույնիսկ բառերը նույնն են, չէ՞։ Բայց ինչով են իրանք ողբեգական, որովհետև իրանք մոռանում են ասել կամ հաշվի չեն առնում են առանձնատկությունը, որ Հայաստանը բացի Ռուսաստանից ունի նաև Թուրքիա եւ Ադրբեջան։ Եվ դրանք տենց պրոբլեմատիկ են դառնում։ Եվ հիմա անդադ խոսում են Ռուսաստանից եկող հիբրիդային սպառնալիքների մասին ու չեն կարողանում չնկատելու տալ, որ այն երկու երկրների հիբրիդային պատերազմը արդեն Հայաստանում ավարտին են հասցնում։ Դե, բայց դրանք ավարտին են հասցնում իշխանության ձեռք-ձեռքի տված, ու ուստի դրա համար նրանց ոչինչ չի կարելի ասել։ Ես ճիշտ եմ հասկանում կամ նկատում, որ Հայաստանում արտաքին թշնամու կերպարի փոփոխություն է սահուն սկսել։ Դե դա արդեն վաղուց։ Դա դեռևս 44-րդ պատերազմը այդ process-ը, այդ ռոպագանդան իրականացվել է, ուզում հիշեցնել, որ հակառուսական քարոզությունը Հայաստանում
նոր չի սկսվել։ Հա, բայց իշխանական ամենաբարձր մակարդակով վերջին 1-2 տարվա ընթացքում առավել ակտիվացել։ Դա հա, բայց ի սկզբանե ես այդ քարոշչությունը հիշում եմ 2000-ական թվականներից գալիս այդ մեր հայ մտավորականների մի զգալի մասը, այդ ուսյալ շրջանակների մի զգալի մասը հիվանդագի սևեռվածություն ունեն Ռուսաստանի նկատմամբ, բայց ոչ երբեք Թուրքիայի կամ Ադրբեջանի։ Այս խոսակցությունները ամենևին էլ նոր չեն եւ այդ քարոշչությունը տևական ժամանակ շարունակվել է։ Այսինքն մի երկրի մենակ վերջին 5 տարվա իրադարձությունների բան, որը 4-ից 5 անգամ հարձակվել է Հայաստանի եւ Արցախի վրա, հայաթափել է Արցախի էթնիկ զտման ենթարկել ժողովրդին, գլխատել է մեր կանանց, մասնատել է մեր ազատամարտիկների մարմինները, վայրագություններով անես եկել։ Այդ երկրի նկատմամբ այդ քաղաքացիական հասարակություն կոչվածը որևիցե պրետենզիա չունի, բոլոր պրետենզիաները ուղղված են այլ աշխարհակաղակական բևեռ։ Այդ մարդկանց քարոշչական գիծը հետեւյալն է, որ մեր ու այդ մարդաճած հակահայկական պետության խնդրի պատճառը մենք չենք, այլ Ռուսաստանն է, իրենք են սադրել։ Մեզ մորթելն է Ռուսաստանի պատճառը։ Իրենք են սադրել, մենք խաղաղ ապրում ենք, այդ միֆն էլ կա, չէ՞։ Սա ամբողջը միֆեր է, որ բանում մենք դե հանգիստ ապրում ենք, ռուսները սադրեցին, ախր բայց մատը հիշեք էլի սովետի ժամանակ ինչ լավ էինք ապրում, KGB-ն սարքեցավ, ամեն ինչ ինչքան լավ էր, KGB-ն սադրեց։ Հեքիաթներ ինչ որ մի նախադասությամբ վերադառնալով հիբրիդային պատերազմի տրամաբանությանը, մենք տեսել ենք մոլդովական սցենարը ինչ տեղ ունեցավ, Ռումինիայում ինչ տեղ ունեցավ, իդեպ ԱՄՆ փոխնախագահ Վենսը, որ եկավ Հայաստան եւ Նիկոլ Փաշինյանին այդպես favor արեց, այդպես հրապարակային աջակցեց, անգամ ինքը Մյունխենի անվտանգության խորհրդաժողովի ժամանակ շատ կտրուկ ելույթ ունեցավ Եվրոպական միության քաղաքականության վերաբերյալ առ Ռումինիա եւ Մոլդովա, ասես սա է ձեր համար ժողովրդավարությունը։ Բայց այնուամենայնիվ այդ բային պետք է Եվրամիությանը մահակով խփել, հա։ Հիմա Հայաստանն է հերթին ինչ սցենարներ կա, օրինակ դու օրինակ ճանաչում ես այս մարդկանց, էլի քիչ թե շատ, ինչի են իրենք ընդունել, ինչ կարող են անել։ Արգելել Սամվել Կարապետյանին մասնակցել, արգելել, չգիտեմ, 24 News-ի YouTube-ան էջը։ Դե լավ է, քիչ տես բան է, անհամեմատ բան է, բայց այդ էլ կարողանան, իհարկե կարողանան։ Դրա մասին արդեն մենք 6 ամսից ավել խոսում ենք, որ այդ ամենայն հավանականությամբ Սամվել Կարապետյանի ուժը արգելվելու է։ Մասնակցությունը։ Հա, եւ ընդհանրապես գոյություն։ Եվ դրա համար ենք ասում, որ անհրաժեշտ է, ես եւ պարոն Մարուկյանն ենք դրա մասին ընդհանրապես խոսում, որ անհրաժեշտ է շատ մեծ խոշոր դաշինք, որը հնարավոր չի լինի հենց այնպես, sense հեշտ չեզոքացնել, բայց հիմա այս պայմանությամբ Սամվել Կարապետյանի ուժը հերթական ուժերից մեկն է եւ ինքը կարող է եւ չլինել։ Եվ դա չի դիտարկվի, ինչ որ բան process սկսել են։ Եվ դա չի դիտարկվի հակաժողովրդավարական միջամտություն, որովհետեւ դա տեղի ունենալու հենց գնահատականը դատավորների, հա, ճակերտների մեջ դատավորների աջակցությամբ, այսինքն դատավորները, այսինքն այն կողմը, որը հանրություն է ստանալ մարդկության արժև, մարդու իրավունքների համար, ժողովրդավարության համար, հիմա կողմնակալ է եւ պաշտպանում է այլ կողմը եւ ինքը չի կարող չեզոք արբիտր։ Բնականաբար, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, թե վերջին մի քանի տարիների մերկում ինչքան բան է տեղի ունեցելու Եվրոպական միությունից, ինչպիսի կամ նույն Միացյալ Նահանգների դեսպանությունից, ինչպիսի արձագանքներ են եղել, սա էլ հետ դրանից այդ շարքում է։ Այսինքն այդ ուժը կարա չեզոքացվի Սամվել Կարապետյանի եւ ամենայն հավանականությամբ այդ ճանապարհով էլ իշխանությունը շարժվելու է։ Դու տեսնում ես, քանի որ արդեն 3 ամիս է մնացել, ինքդ էլ որոշակի ներքին քաղաքական process-ների մասնակցության փորձ ունես, մեկն էլ իդեպ հաջողվեց իրենց համար եւ ողբերգությամբ ավարտվեց մեր ժողովրդի համար։ Տեսնում ես այդ հոտը, օթում կախված փոփոխության հոտ հասարակության մեջ զգում ես, ներվը, էներգետիկան, չգիտեմ։ Ես դա չէի զգում նաեւ 2018 թվականին։ 2018 թվականին, երբ նոր սկսել, այդ հունվար-փետրվար մարտ, ապրիլ, մայիսներին ընդհանրապես իշխանափոխության, հեղափոխության արդեն բանալից ապրիլի լավ, մարտի վերջին ասենք իշխանափոխության որը նշան չէր զգացում եւ դա եղավ շատ պատահական, շատ ակնթարթային եւ հիմա էլ ինչ որ լինելու է կլինի
ակնթարթային եւ նաեւ պետք է խոստովանել, եթե լինի, որ իշխանությունը ամենակարող չի, իշխանությունը ունի լուրջ խնդիրներ, իրանք են հասկանում, որ իրենք ունեն խնդիրներ եւ կա սպառնալիք եւ ես ասեմ, այս արտաքին աջակցությունները ամենայն էլ պատահական չեն եւ դրսի գործընկերներն են հասկանում, որ իշխանությունը խոցելի է եւ կարող են ինչ-որ ուժեր փաստի առաջ կանգնեցնել բոլորին։ Այս իշխանությունը ամենակարող չի եւ կարող է տապալվել։ Այսինքն այս ուրախ ավտոբուսային արշավներ, այս ինչ որ հրապարակային եւ ոչ էսթետիկ ճաշելու տեսանկարահանումները, ավտոբուսի մեջ անհոգ պարերի տեսարանները, այս ամեն ինչը վկայում են այն մասին, որ իշխանությունը փորձում է շղարշ մտցնել, որ всё под контролем իրենք ամեն ինչ վերահսկում են իրել են։ Խաղարկում են ինքնավստահություն, գիտեք։ Այս քարոշական պատրանները հանգիստրել են նրան, որ մենք քաղաքականությունը վերաբերվենք բացարձակ կատեգորիաներով։ Գնաց Մոսկվայի մի լավ բան ասեց, վերջ, ռուսամետա։ Գնաց Բրյուսել, մի բան խոսած, վերջ, հակառուսա։ Չէ։ Իրականում Հայաստանը պետությունը, Ռուսաստանը շատ ավելի լուրջ պետություն է, պատահական չեն ասում, որ ռուսները եւ թուրքերը աշխարհի լավագույն դիվանագետներն են կամ եղել են մի ժամանակ, բայց այս ամեն ինչից պետք է ենթադրել, որ չկան խնդիրներ եւ նորից վերադառնալով նախնական թեմային տեսնում ենք Ռուսաստանի աստիճանական հեռացում։ Միգուցե դա Ռուսաստանին լավ էլ ձեռք է տալի կամ Ռուսաստանի համար մեծ խնդիր չի, բայց մեր համար է խնդիրը, այստեղ խնդիր եմ տեսնում, որտեղ մենք կորցնում ենք տարածաշրջանի հավասարակշռման լուրջ բան ենք դերակատար, հավասարակշռող լուրջ դերակատար ենք կորցնում եւ բալանսը խաթարվում է, հաշվի առնելով, որ Իրանը վիրավոր է եւ այդ իրանական պատերազմը լուրջ հետևանքներ է ունենալու եւ մենք մենակ ենք մնում Թուրքիա եւ Ադրբեջանի փափուկ ուժի դեմ հանդիման, մենակ ենք մնում։ Իհարկե իրանք մեր դեմ կիրառում են փափուկ ուժ, մշակութային էքսպանսիա եւ հասել են նրան, որ մենք սկսել ենք աշխարհին նայել, սա արդեն բազմիցս ասել եմ, իրենց հայացքով սկսել ենք մտածել ինքներս մեր մասին, իրենց պես։ Իսկ միգուցե երբեք չէի մտածել ասել, որ դրա մասին կասեմ, բայց ասեմ, իսկ եթե ամեն ինչ այդպես է, որ Ռուսաստանը հեռանում է, Իրանը վիրավոր է, միգուցե ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը այլընտրանք չունի։ Այլընտրանք միշտ կա, ի՞նչը այլընտրանք չունի։ Օրինակ Նիկոլ Փաշինյանի Թուրքիային եւ Ադրբեջանին հաճոյանալու հայկական բոլոր կարմիր գծերը զիջելու Թուրքիային եւ Ադրբեջանին դրա բայց ինչ որ ինստիտուցիոնալ քայլեր ձեռնարկելը այլ բան է։ Այսինքն եթե բնակչության վերաբերմունքը փոխվել է Ղարաբաղյան շարժման նկատմամբ, ցեղասպանության նկատմամբ եւ միակողմանի զիջումներ են անդադ տեղի ունենում, դրա հաջողանալը որն է, նշանակում է, որ բնակչության որակական կազմը փոխվում է։ Այսինքն ինքնության փոփոխություն է տեղի ունենում որոշակի։ Ինքնության մշակութային միջավայրի փոփոխություն է տեղի ունենում եւ ինչ է լինելու վերջում։ Եթե օրինակ մենք սկսենք ցեղասպանության հարցին այլ կերպ նայել։ Դրա ինչ է լինելու, երբ որ այդ 300,000-ը վերադառնան։ Օրինակ ինչ է լինելու։ Ասեմ ինչ է լինելու։ Մենք թողնելու են գնանք Գլենդել, Սոչի, Նիժնի Նովգորոդ, Պսկով։ Մենք այդտեղ չենք ապրելու։ Թողնելու են գնանք ուղղակի, չենք դիմանալու ճնշմանը։ Ինչպես որ եղել է։ Այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի պրոյեկտը տեղի ունենա, հա։ Իհարկե, իսկ ով ասում որ դա չի լինի։ Ով էր մտածում որ Ղարաբաղը կհայաթափվի, ով էր սպասում որ Իրանը այս ճակատագրին կաժանանա, ով էր սպասում որ Ուկրաինայում այդպես կլիներ, ով էր սպասում որ Մադուրոին գողանան։ Այսինքն ամեն ինչ լինում է առաջին անգամ։ Եվ եթե մինչև հիմա չի եղել, չի նշանակում դեռ չի լինելու։ Եվ ով որ իմ ասածներին կասկածում է, թվում է խորանա, թվում է հասկանա ինչի Երևանցի չկա։ Երևանցի բուն Երևանցի նկատի։ Ինչա Հայաստանի բնակչության մի զգալի մասը հավաքածու։ Որտեղ այստեղ հայ չի ապրել։ Շահ Աբբասի հետևանքները չի որպես կանոն։ Այո, նաև
Նաև, հա։ Նաև։ կարելի ասել, Այսինքն պետք չի Իսկ պատմության մեջ մի անգամ եղել է արդեն։ Այսինքն պետք է մտածել շատ լուրջ անվտանգության մասին, մշակութային անվտանգության մասին, ես չեմ ուզում էլի այդպես գույները խտացնել, բայց երբ որ այդքան խոսում են ինքնիշխանության մասին, ինքնիշխանությունը իմ համոզմամբ առաջին հերթին լինում է մշակութային։ Եթե մշակութային ինքնիշխանություն չկա, ապա արդեն հողի վրա ֆիզիկական ռազմական քաղաքական ինքնիշխանության իմաստը չի զգացվում, այլ խիպի իմաստ զգացվի, եթե մշակույթով նույնն ենք։ Քո տպավորությամբ հավաքական ընդդիմությունը գիտակցում է այս մարտահրավերները, որովհետև տես մի կողմից մենք ասում ենք նրա մասին, որ դիմացի ընտրությունները էգզիստենցիալ քաղաքակրթական նշանակություն ունենալու, այսինքն ուղղակիորեն որ կողմնորոշելու են Հայաստանի զարգացման որոշել ում վասալն ենք լինելու։ Հա, լինել չլինելու եւ այլնի, ասենք բաննա լինելու, ճանապարհնա լինելու։ Մյուս կողմից էլ ես նկատում եմ, որ այս կամ այն չափով ընդդիմությունը մտել է Նիկոլ Փաշինյանի առաջադրած օրակարգերի մեջ։ Ասենք Արցախի մասին խոսելիս շատ առավել զգուշ է այլևս խոսում։ Փաշինյանից առավելի բարձր է գոռում, որ ես խաղաղություն եմ ցանկանում։ Թրիփի մասով որպես կանոն դա անցալում են իբրև կայացած փաստ, ուղղակի ասում են դե մենք որ գանք ռետուշ կանենք մի քիչ, էս կողմ են կողմ կանենք։ Կա էս իմ զգացողությունների մեջ կա իրականություն։ Չէ, ընդդիմությունը ապրում է Նիկոլ Փաշինյանի օրակարգում։ Այդ եմ ասում, էլի այսինքն իմ ասացի մեջ չէ, ինքնաբավ ընդդիմություն հանուն արդարության դեռևս չի նշмарվում։ Ընդդիմությունն էլ փորձում է հակառակ ուղղությամբ պոպուլիստական դիրքավորում ունենալ, չգիտեմ, հարկերից են ազատում, գներն են հանում, չգիտեմ, ընդդիմության մի ուրիշ թև էլ Ռոբերտ Քոչյանի թևը, ոնց որ թե դեռևս 2010-ականներում ոնց որ թե ապրեն իրավիճակի փոփոխությունը չեն ուզում զգալ, այսինքն ժամանակի շունչը չեն զգում։ Եվ այս առումով խնդիրը նույնիսկ չեն ուզում արձանագրեն, Նիկոլ Փաշինյանը ասում է Ղարաբաղյան շարժումը ես չեմ շարունակում։ Մյուսները ուզում են գան շարունակեն։ Բայց այստեղ ախր պետք է հստակ ֆիքսվի, որ Ղարաբաղյան շարժումը ավարտվել է արդեն։ Ստեփանակերտի գրավումից, Ստեփանակերտը վերցնելուց հետո եւ վերջին հայը Ղարաբաղից դուրս գալուց հետո Ղարաբաղյան շարժումը ավարտվել է, ինքը ի՞նչն է ուզում շարունակի կամ չշարունակի Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն կեղծ արհեստական օրակարգ է։ Բովանդակության մասին է խոսքը, եթե Ղարաբաղյան շարժումը չի շարունակվում, իսկ Ղարաբաղյան շարժումի 88-ի արժեքներն է, այս ավարտվել է արդեն։ Երիտակում երրորդ հանրապետությունն էլ է ավարտվել։ Չէ, Ղարաբաղյան շարժումը ավարտվել է, որտեղ Ստեփանակերտից մերը չի էլ։ Հասկանում եմ։ Այնտեղ հայ չի ապրում։ Բայց համաձայն չես որ երրորդ հանրապետությունը այնուամենայնիվ ինքը Արցախյան հանրապետությունը իր տրամաբանության։ Մենք անցած անգամ ֆիքսեցինք, որ իսկապես այդպես է։ Եթե Հանրապետությունը խարսխված էր Ղարաբաղյան շարժման հիմքերի վրա եւ իսկապես պետք է։ Ես մարդու տղեն ուրեմն ճիշտ է ասում, ասում եմ երրորդ հանրապետությունը փակում ենք, չորրորդ հանրապետություն ենք ստացել։ Բայց ի՞նչն է փակել։ Դե։ Եվ ինքը սխալ ուղղությամբ է տանում։ Այսինքն ստեղծում է մի նոր պետություն, որը պետք է լինի Ադրբեջանի վասալը։ Ես մենք չենք ուզում լինել Ադրբեջանի վասալը, Ադրբեջանի Թուրքիայի ենթակայության տակ։ Պատկերացնում եք ախր։ Իմ ասածը հիմա ինչ-որ չափազանցություն է թվում։ Ինձ համար անձամբ չէ, հերոստատիտողից համար հուսամ գնահատ են, չգիտեմ։ Այսինքն Հայաստանում Ղարաբաղյան շարժման, Սումգայիթի, Բաքվի կոտորածների, ցեղասպանության մասին գրքերը արդեն ոնց որ դիտարկում են սադրանք, պատերազմի սադրանք դրա համար, չէ՞, ցեղասպանության ինստիտուտի տնօրենի։ Դրա մասին եմ ուզում խոսել։ Տես փաստացիորեն Հայաստանում հիմա իշխանությունները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ սարքում են նաև կամ փորձում են պատրաստել նաև նոր գիտություն, որը պետք է բացառապես ենթարկվի պետական ռոպագանդիստական առաջնահերթություններին։ Դա մերժել արդ։ Մի խոսքով հիմա չթվարկեմ, այն ինչ որ կա ու դրա համար այս կնոջը, որը ի դեպ երբեք չի փայլել Նիկոլ Փաշինյանի դեմ ունեցած ինչ-որ ելույթով կամ դեմ խոսել ցեղասպանության մասին այս վիճելի հայտարարություններին, սխալմամբ երևի թե որոշել են ինչպես մի բան անել, դրա հետևանքով պատժվել է։ Հիմա
Սրա հակադարձումը գիտես իմ մոտ տպավորությունն է, որ մենք հիմա վերադառնում ենք այն սովետական տարիներին, երբ որ արգելված գերականության շարք կար, ու այդ արգելված գերականության շարքը այդ լուսավոր մթնոլորտում շատ ավելի արագ էր տարածվում սամիզդատներով ու մնացածներով, քան թե երբ որ ամեն ինչը բացվեց ու այլևս ոչ մեկին պետք չեկավ այդ բաց երևույթը։ Կա սենց ինչ-որ բան, դե չէ։ Թե ես եմ խտացնում գույները։ Չէ։ Կարող է այնպես ստացվի, որ մի օր ես ու դու իրար հետ ասենք օրինակ գաղտնի պայմաններով ենք մետրո երիտասարդականի մոտ, որ դու ինձ փոխանցես օրինակ ասենք, չգիտեմ, ասենք Վագն Դադրյանի գիրքը, ասենք հայոց ցեղասպանության մասին, այսպես։ Այդ կարգի երկիրը չի կարող փակվել, որովհետև սա ամեն դեպքում սովետական Հայաստանը չի կամ ընդհանուր առմամբ սովետը չի, երկիրը այդ կարգի չի կարող փակվել եւ այս իշխանությունը այդքան ուժ չունի, որ sense տոտալ վերահսկողություն սահմանի եւ փորձի վերահսկել ցանկացած շարժ, ցանկացած գործողություն, բայց այնուամենայնիվ հիմա աշխարհը փոխվել է։ Եթե սովետական միությունը ուներ ցենզուրայի նախարարություն եւ ուղղակի արգելում էր, բռնություններ կիրառում, ինչ-որ մի փուլում արդեն այդ արգելվածը դիտարկում էր որպես հոգեկան հիվանդություն եւ առողջ մարդկանց փակում էր։ Ասենք Սալժենիցին կարդալու համար։ Հիմա դարը փոխվել է, հիմա արժեզրկում են եւ ծաղրում են եւ այդպես են արժեքը շարքից հանում։ Հիշենք այդ հայտնի փիլիսոփային, որ ասում է Հիսուս Քրիստոսը որ հայտնվել իմ ժամանակաշրջանում նրան այլևս չեն խաչի, կծաղրեն։ Այսինքն դարը փոխվել է, այս սովետական բռնության գործիքները չեն կիրառվելու, կան այլ Ցելուակի ինձուկես մարգինալացնելու են այնպես, որ մենք հասարակության լայն աչքերում շեղված ինչ-որ մարդիկ երևան։ Արդեն մարգինալացնում են, օրինակ ոնց են մարգինալացնում, ես ասում եմ դաշնակ։ Այսինքն ինչը ես ու դու որ չենք սիրել այս կյանքում, դու որպես հնչակ, ես որպես լևոնական, դա դաշնակցականներն են, չենք սիրել հիմա այդ բանը։ Բայց հիմա նորմալ մարդը, որ մտահոգում է իր հայրենիքի մասին, իրան ասում են դաշնակ։ Եվ ովքեր են ասում, մի կողմից թուրքերը, մի կողմից նիկոլականները։ Գիտես ինչ, ես եթե այնքան անկեղծ խոսեցինք, ես վերջի շրջանում այսպես քաղաքական հանրային աջակցություն եմ ցուցաբերում ցանկացած քաղաքական ուժի, անկախ իմ վերաբերմունքից մինչև 2018 թվականը։ Ես դաշնակցականների հետ ընկերացել եմ։ Որ հաշվի առնելով այն իրականությունը ինչ որ կա, այո։ Որովհետև մենք բոլորս դաշնակ թե հնչակ, լևոնական, հանրապետական, քոչարյանական այդ ընկալում ունենք, որ մենք բոլորս հայկական մշակութային տարածությունից ենք։ Մի դասայից ենք, հա, իրար այդ կոնֆլիկտներով, գաղափարական խնդիրներով, բայց այն ինչ որ հիմա մեր այդ պատահումը մեր տիրույթից դուրս է, օտար է։ Եվ դրա համար մենք կոնսոլիդացվում ենք եւ իրար հասկանում ենք։ Դեպրոցից եկել ես ծեծել են էլի կողմից ասած։ Կամ մի տամպես ապրել ենք, դրսից մեկը եկել է, ում մեր տանը։ Ցեղասպանության մասին այս տոնայնությունը, Ղարաբաղյան շարժման մասին, ընդհանրապես մեր կյանքի, մեր ազգային հիմնախնդիրների վերաբերյալ այս տոնայնությունը մեր համար խորթ է, անհասկանալի է, դա մեր մոտ պրոբլեմ է։ Ինչպես դիմադրել Նիկոլ Փաշինյանին։ Նախ չմտնել նրա օրակարգի մեջ, բայց չմտնել օրակարգի մեջ չի նշանակում, որ չպատասխանել։ Նրա ամեն մի խոսք պետք է համապատասխան շատ լուրջ, փաստարկված պատասխանի արժանանա եւ նրա ոչ թե միայն պատասխանել եւ նրա տեքստերը պետք է քանդվեն պատկա նշանագիտական տեսանկյունից, կառուցվածքային տեսանկյունից քանդվեն։ Հա, այսքան ժամանակ ինչքան տեքստ ասել եմ, մեկը քանդվել է այս կամ այն չքանդվել։ Չքանդվել։ Նրա քանի տասնյակ օրինակ կարելի է բերել, որ իր խոսքերը վերջում բացահայտվել է, որ սուտ է, մանիպուլյացիա է, սա այն եւ այլն, բայց իր ազդեցությունը թողել է։ Նրա ռոպագանդան տուն է մտնում եւ մարդկանց մոտ լուրջ ազդեցություն է ունենում, նույնիսկ այն մարդկանց մոտ, որ իրեն մերժում են, որ իրեն քննադատում են։ Մարդկանց պետքա տեսեք հիմա ինչ են անում, հետաքրքիր մի բան են անում։ Ես դա նկատել եմ կոմենտներում։ Երբ որ տենց ինչ-որ վիդեոներ կան, երբ որ լրագրողները հարցումներ են անում, տարեց մարդիկ քննադատում են իշխանությանը, հրահանգված է, այս հրահանգավորումը տեսնում եմ հստակ, որ մտնեն, ասեն, այ դուք ապերախտներ, դե չգնաք չվիրահատվեք։ Դե հիմա թոշակառուների համար վիրահատվելը Հիմա ես այսօր այստեղ գալուց մտածում եմ, այդ դեպքում օրինակ Սերժ Սարգսյանը եւ Տիգրան Սարգսյանը կարան հիմա նեղացած ելին ասեն, դե մի օգտվեք մեր կենսաթոշակային համակարգից։
Ռոբերտ Քոչյանը կարող ասի Դիլիջանի թունելից մի օգտվեք ընդհանրապես ու տենց կարանք էս աբսուրդը շարունակենք, այսինքն սրանց մոտ Լևոն Տեր-Պետրոսյանն ասի անկախությունը փակեք հենց հիմա անկախությունը փակեք, ռեմոնտ վրան գրեք, փակեք։ Այսինքն սրանց մոտ այդ պետության ընկալումը էս է, էլի, ինչ որ իրանք խոսում են պետության մասին կեղծ, այսինքն իրանք այդ պետությանը ինստիտուցիոնալ չեն վերաբերվում եւ թոշակառուներին վերաբերում են որպես հետադիմական խավ, որին ինչ-որ մատ սոցիալական բան են շպրտել որի առաջ եւ հիմա ակնկալում են, որ իրենց կարան ընտրական թրաֆիկինգի Դե դու ենթարկել։ Նիկոլ Փաշինյանի բանը չտեսար, մի քանի տեղ ինքը ինչպես պորտկաց, ասենք, երբ որ իրան ինչ-որ այլ հարցով մոտենում էին, բայց ասֆալտը որ այսքան արել եմ, չընտրեք անկարծ ինձ բան եւ այլն, այսինքն այն որ արել եմ դրա համար եմ արել, էլի, հիմա պետքա ժամանակն է վերադարձնելու։ Եվ հիմա թոշակառուները պետք է հասկանան, որ դա պետության պարտականությունն է դες առողջապահական ծառայություններ մատուցել եւ դուք որևէ մեկին, որևէ իշխանության, որևէ ողորմելի իշխանության պարտ չեք, որ ինքը հոգա տանում ձեր մասին, դուք տասնամյակներ շարունակ դեռևս սովետից սկսած աշխատել եք, հարկեր եք վճարել, ձեր աշխատանքային իրավունքները անդադ ոտնահարվել են, այս երկրում եւ հիմա դուք ստանում եք ձեր արժանին, որակյալ, ես չգիտեմ, կարող այդ առողջապահական ռեֆորման վատն է ընդհանրապես երկարաժամկետության կտրվածքով, բայց անվճար ինչ-որ բաներ տրամադրում են, չէ՞։ Դա կա։ Լավ, վերադառնալով ինչպես դիմանալ Նիկոլ Փաշինյանին, դու ասես չմտնել իրենց օրակարգի մեջ։ Ախր 2 ամիս է մնացել, այս 2 ամիսը 2.5 ամիս է մնացել, այս 2.5 ամսը արդեն նշмарվում է, էլի ով ինչ անում, ինչով զբաղվում եւ այլն եւ այլն։ Սենց ավելի բան միգուցե ճիշտ չի է հաղորդավարի տեսանկյունից այս հարցը տալ կամ մանավանդ քաղաքագետի տեսանկյունից, բայց շանս կա։ Իհարկե կա։ Միշտ կա շանս։ Չպետք է հուսախաբենք, որ մտածենք, որ ինքը հավերր է, որտեղ այդ նույն տրամադրությամբ մենք հարցնում ենք, բայց շանս կա Սերժ Սարգսյանի համակարգի դեմ։ Լուրջ այն ժամանակ էլ ենք այս բաներ խոսում եւ խիստ կասկածում ենք։ Հա, բայց այն ժամանակվա միջավայրը լրիվ այլ էր, այ կարպիս։ Այն ժամանակվա միջավայրում Էլի կոտրված էր։ Սերժ Սարգսյանին քննադատել էլ նորաձև չէր։ Չէ, Սերժ Սարգսյանն նախնատել նորաձև էր այդ միջավայրի կոմիտեն Արդեն այսպես կոչված։ առաջադիմական շրջանակները հալվել էին, ես հիշում եմ։ Հա, բայց այն ժամանակ քո համար կամ քո ասելով այդ այսպես կոչված առաջադիմական շրջանակների համար, որոնց 90% այսօր ծվաղել է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ու ռեգրեսիվ բաներով, գործողություններով զբաղված, անվտանգային խնդիրները, Ադրբեջանից հնարավոր հարձակումները, թուրքական իսրայելական միջամտություն, դրանք միֆեր էին եւ իշխանական նարատիվներ էին թվում, այսինքն երբ որ ինչ-որ մեկը ասում էր այ ժողովուրդ ջան, սահմանին խնդրեմ կա մի բան արեք այս կոմենկով, ամիջապես պատասխանը հիշպես Խանոմյան Հայկի հայտնի վիդեոն կա հիմա տեսնի կարող այնտեղից նեղանալ, ասper թուրքը կյամա ձեռեր առնում էլի անի Բակո Սահակիչի դեմ խոսալու համար։ Բայց այնուամենայնիվ այդ ամեն ինչ եղել է, չէ՞։ Իհարկե եղել է։ Գիտեք, հիմա այլ իրավիճակ է, դա համար եմ ասում։ Հիմա լրիվ այլ իրավիճակ է։ ես եւ դուք Հիմա Ղափանի կենտրոնից թուրքը ադրբեջանական դրոշ է երևում։ Ես եւ դուք տեսաբաններ եք, բայց մենք շատ բան չենք կարող անել։ Որտեվ կան բաներ եւ կան տեքստեր, որ այդ տեքստերը պետք է ասեն շատ դրամաչափով ավելի մեծ մարդիկ։ Դե հա, ով է, սոց։ Եվ այդ տեքստը օրինակ հիմա պատմությունը հնարավորություն է ընձեռել նմանատիպ տեքստեր, որ ասի Սամվել Կարապետյանը, օրինակ Ռոբերտ Քոչյանը ուներ այդպեսի շանս, բայց կորցրել է այդ շանսը։ Հիմա ինչ կանալ այդպես գորալով, այդպես ոգիով, բանով վարշավտի տեխնացու հայտարարեն, բայց հələ որ Սամվել Կարապետյանից այդպեսի տեքստեր մենք չենք տեսնում, այդպեսի քայլեր չենք տեսնում, ընդդիմության խոշորացման քայլեր չենք տեսնելու, պետք է հեծանիվ հորինել։ Ունենք Իվանիշվիլի եւ Սաակաշվիլի փորձառությունը։ Այդ փորձառությունը այստեղ կիրառելի է։ Իրենց մտածած տարբերակը կա, որ առանձին գնան, հետո դաշին կազմեն, ուրիշ վարչապետ են, բայց շատ խոցելի է, որովհետեւ Եվրամիության եւ Հայաստանի քաղաքասարակության աջակցությամբ եւ նվագակցությամբ այդ ուժերից մեկը կչեզոքացվի։ Օրինակ։ Դա ճանապարհ։ Սամվել Կարապետյանի ուժը, Ռոբերտ Քոչյանի ուժը չեզոքացնելու կարիք չկա։ Որտեղ արդեն թույլ է ինքը կորցրել է իր պատմական պահը։ Մա ձիու վրա է Սամվել Կարապետյանի ուժը եւ իրենք պետք է այդ տեքստը ասեն եւ անցնեն այդ կոնսոլիդացիայի process-ին եւ պետք է փորձեն նաեւ ազդեցիկ տեքստեր ասել։ Մենակ հարկերից
ազատվել է չի էլի ուրիշ Կարծեմ վաղ անվտանգային իրենց կոնցեպցիան են առաջ քաշում, բայց միայն Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան չի, որովհետև պիտի հաշվի առնենք, որ եթե մենք գնում ենք խորհրդարանական ճանապարհով, ընտրական ճանապարհով, ամենայն հավանականությամբ այս երկու ուժի միավորումը հետընտրական չի բավարարելու։ Առնվազն եւս երկու ուժի կարիք կա կոլոբարացիոնիստ իշխանություն եւ կա խոշոր կապիտալ։ Հիմա չգիտենք սրանցից որ մեկն է հաղթելու, բայց ակնհայտ է որ մեկն էլ հաղթի, սրանց հետ պետքա մի հատ սիրուն, պոպուր, գրագետ, կրթված ընդդիմություն։ Այսինքն որ քաղաքական մարտիկ են պետք է որ այդ խորհրդանում լինեն։ Բնականաբար Օրինակ այդ բոլորի հետ, այդ խոշոր կապիտալի եւ կոլոբարացիոնիստների հետ պետք է լինեն օրինակ Էդմոն Մարուկյանի, Լևոն Զուրաբյանի պես մարդիկ, որ երկրում քաղաքական կյանքը չմեռնի, որտեղ այդ ընդդիմությունը եւ իշխանությունը, թող Սամվել Կարապետյանի, թող Նարեկ Կարապետյանը չնեղանա, իրանք քաղաքականությունը մեռցնելու են երկրում, որովհետեւ այդտեղ մենք չենք ուզում Նիկոլ Փաշինյանը վերարտադրվի, որտեղ կոլոբորանտ է, բայց լուրջ խնդիրներ կան նաև խոշոր կապիտալ, քաղաքականություն, հասարակություն փոխհարաբերություններում։ Դե Վրաստանում օրինակ այդ մոդելը աշխատեց։ Դե իրանք չկունեն, Իվանիշվիլին կարողացավ իր մեջ ուժ գտնի, նահանջի եւ միաժամանակ եւ կա որպես պատրիարխ վերահսկող, բայց նաև երկրի կառավարումը հանձնել է այլ մարդկանց։ Բայց մենք արդյոք այդպիսի բան անենք։ Ես օրինակ քաղաքական մշակույթի տեսանկյունից ես կարծում եմ, որ մենք զիջում ենք վրացիներից եւ կարող է մեր մոտ այդքան էլ լավ չստացվի այդ ամեն ինչը։ Լավ բաներից խոսանք։ Այսինքն ես դա էլ ասեմ, այնպես չի որ Սամվել Կարապետյանի ուժի հետ ես լիարժեք հաշտեմ, բայց ես նաև հասկանում եմ, որ ունենք այսպիսի իշխանություն, որից պետքա ազատել Հայաստանը, որտեղ իրանք Հայաստանը տանում են աղետի, այս ընդդիմությամբ հիացածան չէ։ Բայց կա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Ես այսպես եմ հարցին նայում, եթե կա մեծ մարտարավեր, մարտարավերը պետք է լուծել, նոր վերադառնալ մեր դասակարգային իդեոլոգիական հարցերին։ Նիկոլ Փաշինյանին հեռացնենք, հետո սկսենք խոսել Մարքսից, չգիտեմ։ Հետո զբաղվենք պաշտոմի դելեն պրայմը։ Որտեղ էլ հա մեր ողբերգությունը մենք երբեք ժամանակ անդադ գոյաբանական հարցեր ենք լուծել։ Հիմա իսկապես գոյաբանական հարցեր ենք լուծում։ Այն ժամանակ էլ մեզ թվում էր թե գոյաբանական հարցեր ենք լուծում Սերժ Սարգսյանի ժամանակ եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ եւ մենք երբեք լուրջ խոսակցություններ չենք ունեցել պետության մասին, ազատ շուկայի մասին, բանկային համակարգի մասին եւ այլն եւ այլն։ Այս խոսակցությունները պետք է ունենանք, բայց հիմա այս հարցը լուծենք։ Սրանք երկիրը ակնհայտորեն սխալ ուղղությամբ են տանում։ Խաղաղություն գոռալով մեզ դարձնում են Ադրբեջանից կախված կախյալ երկիր։ Եվ հիմա հայ մարդուն այդ հարցը պետք է տա դու կարող եք այդպես ապրել։ Դե հայ մարդուն մի մասը դեռևս չի ընկալում դա։ Այնուամենայնիվ չասեմ ուրախ բանից, բայց կարծես թե իմ մոտ որոշակի ողջորվածություն կա այն առումով, որ Նիկոլ Փաշինյանը առնվազն առաջին ճակատամարտը, չեմ ասում պատերազմ, բայց առաջին ճակատամարտը եկեղեցու հետ կարծես թե տանուլ տվեց, հա։ Համաձայն եք ես Դե չստացվեց էլի եկեղեցին բանը։ Երեք իրենց այդ ամենակարևոր կերպարներից մեկը Վայոց ձորի առաջնորդ Աբրահամ Սրբազանը կոչվեց հանգստի եւ ճիշտ է ինքը տեքստում գրեց, որ ես կօգնեմ այդ իրադարձների միջավայրին, բայց փաստացիորեն մնացին 5-6 հոգի մարդ, որոնցից 2-3-ը գործունյա չի, 2-3-ն են այսպես գործունյա։ Ստացվեց, եկեղեցին դա համանդրական դատարան չէր։ Եվ այլ այլ ինստիտուտ ազգային ժողովը չէր, որ շրջապակելով կարողանար հարց լուծել, բայց չի նշանակում, որ ամեն անգամ ասում եմ շարունակություն։ Դե ասած եմ ճակատամարտը, չկարողացավ, Գարիգին երկրորդը ոնց որ ռուսները կասեն, ուստայալ կանգնած մնաց իր տեղում, չլսեց կողքերից եկող այդ ծայրահեղական խոսակցություններին ինքը արեցնեց ոնց որ կարծում եմ ճիշտ էր եւ մնաց Այդ է ուզում ասել, ես ինքս էլ անկեղծ ասած, հանուն անկեղծության վեհապարին էլ եմ մի անգամ ասել դրա մասին, հիմա էլ եթերում ասեմ, ես ինքս էլ մտածում եի, որ վեհապար հոր գործողությունները
չասեմ սխալ են, շատ կաշկանդված են։ Ես ով եմ որ ասեմ վեհապարիտերը սխալա թե չէ, բայց ի նկատի շատ կաշկանդված են, զգուշավոր են չափից ավելի եւ այլն եւ այլն։ Իմ մոտ հարաբերական արդեն դե հարաբերական երիտասարդ եմ, հարաբերական երիտասարդ մաքսիմալիզմն է երևի խոսում, իսկ Գարեգին երկրորդը փաստացի 1700-ի ավանդույթների այսպես նոր կրողն է, էլի։ Եթե չլներ Նիկոլ Փաշինյանը, ապագայի եկեղեցու հայոց պատմության հետազոտողները Գարեգին երկրորդի մասին կհիշեին, ուղղակի գահացանքը նայելիս կաթողիկոսների եւ այդպես առանձնապես առանձնահատուկ բան չէր, ժողովուրդն էլ չէր հիշի։ Առանձնապես խորը մասնագետ պետքա գտնվի, որ հիշեր, բայց հիմա Նիկոլ Փաշինյանի շնորհիվ Գարեգին երկրորդը մտավ պատմության մեջ, շատ պատմական զարգացումներ, հա, արձանագրեց։ Մնաց պատմության մեջ այդպեսին եւ իրեն հիմա բոլորը կհիշեն, բայց դա չի նշանակում որ շարունակություն չի լինի, ուղղակի հիմա այդ պահը նպաստավոր չէր։ Իսկ ընտրությունները ավարտվեն 70-ական բոլորը շարունակվել է։ Դա սկսվեց այս Իրանի պատերազմը, ինքն էլ հասկացավ որ դա այլևս մարդկանց հոգնեցնում է, արդեն էլ ձեն չի բերում այդ զզվելի բառապաշարը զզվելի է, հիմա սկսեց ուտել։ Սկսեց ուտել եւ պատտվել, մարդկանց երեսով տալ, տեսեք դուք անվճար վիրահատվում եք, ապերախներ, տեսեք ձեր համար ասֆալտ եմ արել։ Հիմա որ ասում եմ պետքա Նիկոլ Փաշինյանի քարոզությունը բանը նշանային եւ կառուցվածքային տեսակետից բանը ապամոնտաժել ինչ նկատի ունեմ։ Մարդկանց նա պետքա բացատրել, որ օրինակ եթե ձեր սոցիալական հարցերը փոխանցվի Ալիևին, ավելի լավ կապրեք։ Էլ ավելի շատ հիվանդություններ անվճար կբուժվեն։ Դե այդ բանի պատմությունն է, մեր կարծեմ իրար հետ ենք խոսել եթերում, չէ՞ որ ասում է, այս հիմա ինչ տրամաբանության դնում, ասում է դուք բոլոր լավ եք ապրելու, եթե ես մնամ։ Հացը լավն է լինելու, որակյալ առնելու, խորովածի թիքյաները լավն է լինելու։ Դե այտենց է, ով է ասել, որ ասենք դու ես ամենալավ խորովածը տվողը։ Դե եկեք դե դեպքում, չգիտեմ, սովետական Հայաստանում ավելի լավ ենք ապրում 70-80-ականներին, ելք եք ասում անկախություն։ Անկախությունը պետք է ինչ-որ իմաստ ունենա, մշակութային հիմք ունենա, այդ մշակութային հիմքերից մեկը ցեղասպանության հարցն է։ Որը ամեն հավանականությամբ Նիկոլ Փաշինյանի իշխանությունով ամբողջապես մոռացության է։ Անկախության հռչակագիրը Ղարաբաղյան շարժումը մենք պարտվել ենք պատրաստում, հասկացանք, տարածքներ ենք կորցրել, բայց ինչ է մտնում մեր հոգիների եւ սրտերի մեջ, մեր բանականության մեջ։ Ալիև ի՞նչ գործ ունես։ Հաղթել ես պատրաստում, հասկացանք, բայց ինչ ես ուզում ես մտածեմ քո պես։ Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը ուզում են մենք սկսենք մտածել այդպես, մեր մտածողությունը ինչ գործ ունես։ Ես անգամ չգիտեմ Ալիևը դա ցանկանում է թե չէ, մեկ-մեկ նստպարությունը որ Փաշինյանը էլի ռուսերեն բառ պիտի գործածեմ, переусердствует, էլի ցանկանում են Էդմոն Մարուկյանը այդ բանը բերել էր տարիներ առաջ Հիկմետ Հաջիևի խոսքերը, որ ինք ասում են որ մենք պետք է հասնենք նրան, որ իրենք հասկանան, որ իրենք սխալ են։ Հիմա իրենք հասնում են նրան, որ մենք մտածենք, որ մենք սխալ ենք։ Ես ասում եմ, ժողովուրդ, որ մենք կռվել ենք, ինչ նշանակում է մենք սխալ ենք։ Եվ ես հիմա նայում եմ ուկրաինական պատերազմին, նայում եմ Իրանի պատերազմին եւ ես հասկանում եմ, որ մենք անասունի պես Ղարաբաղը ուղղակի նվիրեցինք։ Ապերախտ, անշնորհք անասունի պես եւ մենք կարայինք Ղարաբաղը պահենք եւ որևէ պատճառ չկար Ղարաբաղից հրաժարվելու։ Ասում եմ Թեհրանատանք հանգիստ ապրենք, չէ՞։ Կամ Թավրիզը տանք հանգիստ ապրենք։ Բայց ինչ կլինի, եթե Իսրայելը սկսի մերպես մտածել։ Կամ Իրանը, չեն լինի ուղղակի երկրները։ Մենք Ղարաբաղը կարայինք պահենք։ Պարոն Գալստյան։ Մենք շատ ապաշնոր, շատ զզվելի նողկալի ձևով մեր մարդկային դեմքը կորցնելով այդ հայկական աշխարհը զոհաբերեցինք։ Իմ եւ Ռուբեն Մելքոյանի ոդկասթի ժամանակ խոսում ենք դրա մասին, որ մայիսի 28-ին Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է ռազմական շքերթ իրականացնի, ու գիտես ինչ վատ մտքի հանգեցինք, որ պատկերացնում ես այդ ռազմական շքերթին մասնակցելու են, վերևում կանգնելու են ու քայլելու են նաեւ մարդիկ, որոնց ստիպել են, մի մասը կամովի, մի մասն ստիպել են հերադիտակով նայել, թե ինչպես է մի քանի կիլոմետր ենկում սպանվում հայ մարդը Ղարաբաղը հանձնելու ժամանակ։ Դա սարսափելի է։ Եվ նաեւ չպետք է մոռանալ, որ այդ մարդկանց տեխնիկայի մի մասը շքերթով անցել է Բաքվի զորահանդեսում։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ հիշել, հիշում եք ապրիլյան պատերազմից հետո էլ զորահանդես եղա։
Եվ ստեղի այդ քայքայիչ ռոպագանդան այն ժամանակ իմ գործընկերները հիմա ասում ռոպագանդա լրբություն էին անում, ասում են պարտված բանակի զորահանդեսը որը սա այն ժամանակ էին։ Այսինքն քարորիա պատերազմ են գանի պարտվել են, հա։ Բայց ես այդ ժամանակ իզարմանաս ինձ թե ոնց է տես բանում գրել, ես վերջերս մեմորիները բերեց, ասում եմ, բայց նույնիսկ պարտված բանակին մենք պետք է Երևանում դիմավորենք սիրով, ջերմությամբ եւ հոգատարությամբ, ինչ եք խոսում, ինչ եք գրում։ Նույնիսկ հիմա այս բանակը, որ կորցրել է ամեն ինչ, նաեւ կորցրել է իր դեմքը, մենք պետք է դիմավորենք սիրով։ Դիմավորենք սիրով, բայց ամբողջ հարցերն է, որ այդ ամեն ինչը ակնհայտորեն արվում է հունիսի 7-ի ընտրությունների համար, այսինքն Դե բնականաբար դա բանակի համար չի, բնականաբար ժողովրդի համար չի, որ ժողովրդին ցույց տան թե մենք ինչ բանակ ունենք։ Ինչի համար են զորահանդես անում, չգիտեմ, ինչ պետքա ցույց տան։ Ասպա երկար մտածեցի, հասկացա, որ պետքա ժողովրդին ցույց տանք, թե ինչեր են կարել այս ընթացքում, մեր հարևաններն էլ կհասկանան, որ դա իրանց դեմ ուղղված չի։ Լավ։ Այսինքն Բաքվի թույլտվությամբ պարադանել Երևանում ինքնիշխանության, էլի մոտարապես այդ տրամաբանության։ Չգիտեմ, մի քիչ խառը ստացվեց, բայց ես այնուամենայնիվ մեր երկրի գոյության համար լուրջ մտահոգություններ ունեմ։ Գոյություն ասելով հիմա այնօր լինում են ինչ-որ ռացիոնալ կառուցողական տպեր հիմա ասում են, լավ, ես ինչ ես խոսում։ Իրանք չեն մտածում են, որ վաղը պետք է քնենք, արթնանանք եւ Հայաստանը չլինի, չէ, դրա մասին չեմ խոսում։ Նկատի ունեմ, որ Հայաստանը բովանդակության մահանում է։ Այլ Հայաստան չի, ուրիշ երկիր է։ Կամ առնվազն կդառնա առաջիկա 5 տարիների ընթացքում դա ամեն ինչ sense գնա։ Հիմա ինչ որ փշրանքներ մնացել է, հետո արդեն ինստիտուցիոնալ կփոխվի ամեն։ Որտեղ այն ժամանակ էլ իմ այտենց կեղծ նորաձևություն կար։ Ախր ցեղասպանությունը բացասական արժեք է։ Ոնց կարանք բացասական ինքնության վրա արժեքներ կառուցենք, ասես բաներ էին խոսում, չէ, 2010-ականներին այդ թվում ես։ Այո, այդ բացասական արժեքի վրա մենք պետք է մեր ապագան կառուցենք եւ դա մենք չենք կարող ուրանալ, թող պատերազմ լինի, բայց մենք դա չենք ուրանա։ Ես ապացուցել եմ, որ պատերազմ չի լինի, որտեղ պատերազմի առիթ չկա, Ալիևը Նապոլեոնի չի, չէ՞։ Հաստատ Նապոլեոնի չի, չէ՞, որ ինչ ուզենա անի։ Բայց եթե հիմա այտենց մատ հոգեկան հիվանդ սիտուացիա ենք պատկերացնում, երբ որ ասում են կամ ցեղասպանության հարցը կամ պատերազմ, ես ընտրում եմ պատերազմ։ Շնորհակալ եմ շատ։ Հրավերս ընդունելու, հետաքրքիր զրույցի համար, հետաքրքիր քննարկման համար, մի քիչ բան ստացվեց, խառախուռ ստացվեց, բայց դա նորմալ է, մտածում եմ։ Երկիրն է խառախուռը, մենք ենք խառախուռ չլինենք։ Եվ այսպես իմ պատմաբան Կարպիս Փաշոյանը կհանդիպենք մնացեք խաղաղությամբ։